Պրոստը իրեք լեննականցի։ Պրոստը կոֆե կենտրոն։ Ու Լեդի Անին։ Յանի հետ որտեղ չէինք հաղթել, որ Arm Games-ում չհաղթեինք։ Բարի լուսնե բարի։ Լեդի Անի, ինչ է սիրում Գյումրին։ Ընձի։ Եթե հիմա փորձարկում անեիր, Գյումրու որ ուտեստով կանեիր։ Բաներ հաշ, որովհետև երբևիցե չեմ փորձել։ Ինչ է սովորեցրել քեզ Գյումրին։ Անսահման հումորի զգացում ունենալ։ Գյումրի դու սեր ես։ Որն է այն Գյումրու համը, որ ամեն անգամ փորձելուց քեզի քո տունը կհիշեցնի։ Ընձի կթվա, որ մամայի ու տատիկիս պատրաստած ամեն ինչ ինձ մեր տունը կհիշեցնի։ Լավ բան է մաման։ Շատ։ Ասա գյումրեցի աղջկան բնորոշ հատկանիշներ։ Օ, Կարուձև, Համեստություն։ Չէ, չհամեստություն։ Մենք գյումրեցիներս մի քիչ ավելի համարձակ ենք, աղջիկներս ոչ թե այդքան համեստ։ Այսա կկարեն թաղեմ ազիզը։ Չէ, բայց ինչի մենք ավելի համարձակ ենք ինչ-որ քայլեր անելուց։ Եթե Գյումրին ունենար իր բլոգը, որը կլիներ առաջին վիդեոն։ Ինձ թվում է տուր Գյումրիով։ Երկրորդն է կեղներ փորձարկումները, չէ՞։ Այսօր փորձարկում ենք Քյալլա։ Քյալլա։ Չորրորդն է կեղներ անեկդոտներ։ Երրորդը ես չգիտեմ պրոստը որը կեղներ կարան, երրորդը ժողովուրդը առաջարկեն։ Որն է քո սիրելի գյումրեցու խոսքը։ Ցավը տանիմ։ Գյումրեցու առավոտը սկսվի գ Կոֆեով։ Ինչով պիտի սկսվի։ Ինչով է տարբերվում գյումրեցի աղջիկը մյուս աղջիկներից։ Նայ, ոչ մի բանով, եկեք չտարբերենք, սիրելիներս։ Դու ոնցի պրովոկացիա կենես, որ ես եմ սիրուն է, քնքուշ է, ես այն է, ոչ, բոլորս գեղեցիկ ենք, սիրուն եւ քնքուշ։ Ես ճշտեմ, իմը ճշտելն է։ Հարց մեր նախորդ հյուրից, Մկրտիչ Արզումանյանից։ Ով է քանդակել Վլադիմիր Իլիչ Լենինի արձանը կոմունիստական տարիներին, որը գտնվում է հրապարակում Գյումրիում։ Ինձ կթվա Չուլոշն ու հրապարակում։ Ցավոք սրտի ես այս հարցի պատասխանը չգիտեմ, բայց այս հարցը կմնա հաջորդ հյուրին։ Սիրելի հաջորդ հյուր, պատասխանիր այս հարցին։ Պրոստը իրեք լեննականցի էինք։ Պրոստը կոֆե կենտրոներեցինք։ Ես ձեզի սիրում եմ, գյումրեցիներ ջան։ Է։